Vulganez? Vai, voce, care te vulganez? Ce ai eu sunt vulganez? Dai că ne curachez, mă rechele. Vă-ți urachem! Barev, ce-s? Barev. Ոչ սփանես ցարակցում եմ շնորհակալ եմ արդյոք այ փամջան Էլեն ջան այս գիշեր էլ կմնանք վաղը կտեղափոխվենք մամ բայց ցարակրա ճամուսինը մեզ լավ ընդունեց չէ առավել եւս Մարդկանց համբերությունը չարաշահել պետք չի։ Այդ մարդը քանի ամիս է գնացել ապրել, ինձ տերից կտրվել է, պարզ չի, որ ուզում է իր ընտանիքի հետ մենակ մնա։ Նա ինչի պիտի մեզ անդուրժի։ Մամ, դե որ հորաքույրը, որ մեր հարազատն է, մեզ չի անդուրժում։ Հորաքույրը ճամուսին ինչի պիտի մեզ անդուրժի։ Մանավանդ հորը տարածներից հետո։ Մամ, հաճա։ Բայց ես պապան շատ եմ կարդում։ Երբեք մտքովս չէր անցնի, որ հորը թե տանցկացրած օրերին երանի կտայի։ Բայց արի ու տես, որ հիշում եմ։ Ու համոզվում եմ, որ այս կյանքում ոչ մի բան պետք չի բացառել։ Մամ, ջան, արդեն ուշ է։ Արի պարկենք հան։ Արի պարկենք քնենք։ Բայց վախենամ քունս չի տանը։ Ուշքու միտքս տունն է, Էլեն ջան։ Ոնց ենք այս վիճակից դուրս գալու։ Ոնց ենք գոյատևելու։ Երեխես տանջվում է, իսկ ես անզոր եմ։ Որոնումների տանոք ու կանցա։ Ես ինչի քնաշ չես, պապ։ Ինչի դու չգիտես, որ դու տանը չես լինում, ես աչք չեմ կարողանում փակել։ Հը, չկարողացար է դա խմախին բերել։ Դու հարցրա գտա, որ բերեի մի հատ էլ։ Բայց ում ես գիտես, թե որտեղ արեն կա լինում։ Այդ իմացած տեղերը եղա, բայց ոչ մի տեղ չգտա։ Կարող էդ լակոտը գլխի մի փորձանք վերել։ Մտած բան լիներ հիմա շուտ էր ձենը դուս եկել։ Չէ, դրա սանձերը քաշել է պետք։ Լրիվ իրան գործել է։ Այսին որտեղ քաշ գալիս, պապ, միչև լուս կգա է դիտում։ Պապիս թվում այս անգամ ես էի մեղավոր։ Այդը շատ կոպիտ էր, ինքն էլ տենց նեղվեց դուրս եկավ։ Այդ նեղվողը չի։ Դրա թվում ես մեր գողին կնստի։ Լավ, ինչ արել ես ճիշտ ես արել։ Արի գնանք քնելու։ Եթե ինձ շարունակես, որ զանգելու եմ։ Արա բա որ դրան տանեի։ Վախորը սարեֆել ու էտով էր։ Ոնց դրան չսատկացրեն, ոնց դրան չսատկացրի։ Ձերիցս չառնեին հերը կանից է ետ։ Բայց ինչի ես, հա, ինչի ֆելո դու։ Ուխի պտի դու դրան ռազգայիր, վախորը սարեֆարա։ Հայկոս ինձ սիրում է, ես դրանում էսօր վերջնականապես համոզվեցի։ Սովիկ կներես, բայց մենք չենք ամուսնանա, ես Հայկոյին չափից դուրս շատ եմ սիրում, որպեսզի հրաժարվեմ նրանից։ Չէ, չպետի թուլանայի, չպետի նելա թակատնուկնի, չպետի զգացնուկներս ծույստայի։ Այդ թուլուց
ընդունել, որ չի կրկնվի։ Ես եթե խփացածի հետ գործ չունեմ, դրանից ինչքան հեռու ենք, այնքան հանգիստ ու առանց գլխացավ։ Ինչ հաճելի է, որ արթնանում ես ու սիրելի ամուսնուդ տեսնում ես կողքիդ։ Հա, սեփական տնից լավ տեղ չկա։ Մալավան գիտես, որ քեզ սիրող կա։ Որ մտածում եմ նորից գնալու ես, է, ցնդվում եմ։ Արտուր, այդ ուր ես հասել։ Նին, այս աղբորը տանիքը մինչև երբ աստեղ մնալու։ Գիտեի, որ այդ հարցը տալու ես, բայց ես գիշերը քեզ ասել էի, չէ՞։ Տունը գտել ենք արդեն, մնում է մի քիչ մաքրենք ու իրանք գնեմ։ Արտ ջան, մի քիչ դիմացի էլ ինչ կլինի։ Բան չունեմ ասելու, աղբորը ընտանիքն է, բայց մինչև ստեղս այսին ծզված եմ։ Կարող է, ես չգիտեմ, այն որ դու ես արես Սերոժին, աղբերն աղբորը չեր անի, բայց դե խնդրում եմ էլի Արտ ջան, մի քանի օր էլ կնոջն ու երեխուն հանդուրժի մեր տանը։ Հա դե Արտուրի ճակատին գրածա։ Դե լավ, մի ժղանյացի, եթե ուզում ես, կասեմ այսօր գնան, հա։ Չէ, թող մնան։ Վայ, ոնց են ղադրը դիմանալու չես պատկերացնի։ Մամ, ինչ ենք անում։ Էլեն ջան, դու կգնաս դասի, իսկ ես գնամ բանալին վերցնեմ ու գնամ տունը հավաքեմ, որ վաղը տեղափոխվի։ Ես քեզ հետ եմ գալիս։ Չէ, դու ինձ հետ չես գալիս, դու գնում ես դասի։ Ես աշխատանք չունեմ, իսկ դու դասեր ունես։ Այդ դասերը ինձ ապագա չեն, ու որ մի օր դասի չգնամ, հաստատ համասարանից դուրս չեմ մնա։ Այդ ինչ ասացիր, ապագա չէ։ Ասացիր, թե ինձ թված։ Չէ, մամ, քեզ թված, ուղղակի թված։ Էլեն, եթե մոռացել ես, կարող եմ կրկնել, որ հենց քո դասերն են քո ապագան, քո լավ օրվա հույսը, իսկ քո լավ օրը, քո լավ ապագան, իմ ապագանը, իմ կյանքը, իմ նպատակը, հասկանում ես։ Սուտ է, մամ, սուտ, ու այդ ստասս գիտելիքներն են սուտ, դրանք մեզ չեն փրկի, եթե պետք է հասկանաս, ու պետք է հա զրույցերով ապրել, հերիքա։ Էլեն, գժվել ես, թե ուզում ես ինձ գերեզման հասցնել, այդ ինչեր ես խոսում։ Էլեն, ինչի ես հուսահատվել, ինչի ես ուզում ինձ լավորվա հույսից կտրել։ Մամ, սաղ սուտ է, էս ամեն ինչը սուտ է, հետո դու չէ ասեցիր ինչքան հնարավորա շուտ պետի տեղափոխվեք։ Հա, կտեղափոխվեք, բայց դու միայն ու միայն պիտի քո դասերի մասին մտածես, ինձ ոչ մի բան չի հետաքրքրում, եթե նույնիսկ ցոված մնանք, փողոցում մնանք, դու ու քո դասերը, հասկանում ես։ Իսկ վճարդ։ Ինչ վճարս։ Վճարդ դեռ չեն ուզել։ Տարօրինակ է, բայց չեն ուզել, երևի միջանկյալներից առաջ կուզեն։ Եթե ես քեզ պետք չեմ օգնելու բան չկա, ես դուրս գամ, դասից կուշանամ, գնամ, հա։ Ասում էի լավ է, կաշխատեմ, բանկով երեխուս վարձը կմուծեմ, հետո բանկին ամսի ամիս կփակվեմ։ Ինձ շտապ աշխատանք է պետք երեխուս վարձը տալու համար։ Չերմնում բռնվեի, դասի չեմ կարող գնալ, տանը մնալ չեմ կարող, մաման կկասկածի, իրականությունը պատմել չեմ կարող, մեկ էլ տեսար ինքն էլ կուրսի երեխեքի պես ուրիշ բաներ մտածեց։ Կատարվածից հետո նա դասի չի գա։ Ես պիտի հանդիպեմ նրան, պիտի բացատրեմ ու համոզեմ վերադառնալ դասերին։
Վախենում եմ մտածել ինչ կլինի մամայի հետ, երբ իմանա, որ դասրից բացակայում եմ. Կուրսեցիների բամբասանքները նրան չէին խոցի։ Չէ, եթե Նոյը նրան չմոտենար ու այդ աստիճան նրան չվիրավորեր։ Հիմա եմ հասկանում, ինչ երիսակորեն ինչի որդին եկել հոգեբանության դասին, ինչ ամոթ էր։ Չնայած սարսափում եմ այն մտքից, թե ինչ կլինի, երբ մաման իմանա այդ մասին։ Ուզում ինձանից խոսել։ Ես ձեզ հետ խոսելու ոչինչ չունեմ։ Իսկ ես ունեմ։ Ես պիտի գնամ։ Դու կգնաս միայն, երբ լսես ինձ։ Ես չեմ ուզում ձեզ լսեմ։ Ո՞վ եք դուք, հոգեբանության դասախոս։ Ուրեմն գնացեք եւ ձեր լեկցիաները կարդացեք։ Ո՞վ եմ ես ձեզ համար։ Դու ուսանող ես, ով օգնության կարիք ունի։ Ինձ ձեր օգնությունը պետք չի։ Ձեր վճարած գումարն էլ ինձ պետք չի։ Ավելավ ես համասարանից դուրս մնամ, քան ձեր պատճառով խայտառակվեմ։ Ինչեր ես խոսում, ես ոնց կարող եմ քեզ խայտառակել։ Դուք արդեն ինձ խայտառակել եք, ամբողջ կուրսը իմ մասին ա խոսում, ինչեր ասես չեն հնարում։ Բաներ, որոնք լսելի նույնիսկ ինձ համար արդեն խայտառակություն է, ինձ համար, ծնողիս համար։ Ինքդ ասացիր, որ հնարում են, իսկ ես ընդամենը ուզում եմ քեզ օգնել։ Քեզ նման լավ ուսանողը չպիտի դուրս մնա համալսարանից գումարի պատճառով։ Բայց ինչի, ինչի հենց ես։ Գիտեք, քանի հոգի կան ինձ նման կարիքի մեջ, բայց չէ, դուք ընտրեցիք հենց ինձ։ Լինում են չէ դեպքեր, որ չես կարողանում պատասխանել։ Պարզապես ես անում եմ այն, ինչ զգում եմ, ուզում եմ քեզ օգնել, ուրիշ ոչինչ։ Չէ, նման դեպքեր չեն լինում, դուք պատասխան չունեք, ես էլ չունեի, երբ ձեր տղան ինձ հարցրեց, թե ինչ գործ ունեմ իր հոր հետ։ Ես Նոյի հետ արդեն խոսել եմ, նա այլևս քեզ չի անհանգստացնի իր հիմար հարցերով։ Իսակ Խորենիչ, ինձ էլ ոչ ոք չի անհանգստացնի, այդ թվում նաև դուք, ես չեմ ուզում ձեզ տեսնել։ Ֆելո, Ֆելո, երբ ես եկետում։ Քեզ ինչ։ Ընտանուր արմամբ ինձ ոչ մի բան։ Դե ուրեմն գնա, թե այն էլ սկիսա թողած հաշիվներ ունես։ Չէ, ուղղակի ուզում էի համոզվել, որ ողջ առողջ ես։ Համոզվեցիր, դե հիմա գնա ու թող քնեմ։ Բարձը Սարա։ Որը սարել։ Ինչ եղավ, արա։ Դու գնում էիր, չէ՞։ Դե գնա ու թող քնեմ։ Արա, դու լրիվ գիժ ես, արա։ Հա, հա, գնա։ Սրանցից մեկն ու մեկն իմանա, հերիքա, որ խայտառակել եմ։ Ջան, ես էլ քեզնից ուզում էի բանալիք վերցնեի։ Այդ չլինի ընդերես գնամ։ Հա, ուզում եմ գնամ մաքրեմ, որ վաղը տեղափոխվենք։ Ամուսնուդ մոտ անհարմար եմ զգում, Նինա ջան։ Վայ տնաշեն, գիշերը քնել ես գոնե։ Լավ, հիմա կբերեմ բանալի։ Ես գնացի, մամ։ Գնացի՞ր։ Հա, խոսում էիր։ Չէ, նոր էի պատրաստում Անահիտին զանգել ու կանչել աշխատանքի։ Հա, մամ, զանգի կանչի, շատ լավ կինա է։
Կապ չունի, որ փողոց ա մաքրել, անհրաժեշտությունից տրտված ա մամար. Ես շատ երջանիկ եմ, որ քեզ նման տենց խղճով տղա եմ մեծացրել. Վերցրու, բայց մի շտապի, ես Արտուրի հետ սենց տենց խոսել եմ, ինչ է երկու շաբթի կարեք հանգիստ մնամ։ Կներես հենա մի յոպը։ Ալո, բարի ձեզ։ Մի յոպը, բանել քեզ եմ ինչ։ Ովը։ Չգիտեմ, ոնց որ ինձ ամտիկին է, գիտես։ Տեսնես ինչ ա ուզում։ Այո։ Ալո, Անահիտ, բարև ձեզ, Անահիտ, զանգում եմ իմանամ, ինչի գործի չեք գալիս։ Դե, աշխատանքի չեմ գալիս, դե, ախր… Հալո, աղջիկ, չես եք ես ձերտալի, գնել է, դե, դու էր բայի։ Իսկ, դեքին սոնա, դուք ուզում եք, որ ես գամ։ Ես հասկանում եմ, որ նեղված եք այն օրվա միջադեպից, բայց ուշադրություն մի դարձրեք, դա թուրի մասություն էր, կգաք խոսենք, լավ։ Եղավ, շնորհակալություն։ Դե հաջողություն, սպասում եմ։ Գրպան մը 10 դրամ չկա, չես ուզում գնաս, գնա էլի, վայ։ Նինա ջան, ոչ մի ձև չեմ տալի, իհարկե ինձ աշխատանքա պետք, բայց հիմա ուզում եմ գնամ մաքրեմ, որ վաղը տեղափոխվենք։ Այմար դու հիսոր վեկած գնա աշխատանքի, կիրակի օր երեխեքին է կվերցնենք, կգնանք կմաքրեք, ու հետո նենք կտեղափոխվեք հենց։ Դե Նինա ջան, չեմ ուզում ամուսնուտ աչքին շատ ընկնենք, դե ամոթն է լավ բան ա, նա պարտավոր չէ էլի մեզ հանդուրժելու։ Արթուրը Սերոժին այնքան ա հանդուրժել, որ դες մի քանի օր կհանդուրժի ու կհանդուրժի։ Հիմա ինչ անեմ, ասում ես, գնամ աշխատանքի։ Բա ինչ, վեկած գնա, հլա արցնում ես։ Այն ինչ հիմա ասելու եմ, մեր դասից դուրս է, միևնույն ժամանակ եւ դասի մեջ, ինչպես եւ ոչ մի ուրիշ թեմա։ Հանբանսարանը կրթում է ձեզ, տալիս գիտելիքներ ձեզնից յուրաքանչյուրին, դաստիարակում թե որպես կրթված մասնագետ և թե որպես մարդ, լավ մարդ, ասածս վերջին մտքին ես ինքս թերահավատորեն եմ մոտենում, քանզի կարծում եմ, որ լավ մարդ չեն դառնում, լավ մարդ ծնվում են։ Խիղճն ու բարությունը կարեկցանք է դիվացինի անդեր, չի կարելի մարդկանց հակուստի նման հարցնել, հակուստն այդ մարդու վրա չի երևա, եթե նա չունի ներքին հմայք։ Այստեղ շատերին խորթ է կարիք ասվածն առհասարակ։ Ձեզնից պահանջվում է միայն երևակայել ամենախենթ ցանկությունները և ամենաչլսված ժամկետներում ստանալ ու վայելել դրանք։ Բայց կան մարդիկ, որ ամբողջությամբ թաղված են կարիքի մեջ, ու լավ նայելու դեպքում դուք ինքներդ կտեսնեք նրանց, նրանք ձեր կողքին են, անհամարված ու ոտնահարված հենց ձեր կողմից։ Մարդկությունն այն աստիճան է աղավաղվել, որ բարությունը, սրտացավությունն ու զուտ մարդկային զգացմունքներից ծնված քայլերը դիտվում են կեղտոտ տարօրինակ եզրակացությունների շղարշի տակ։ Ձեզնից յուրաքանչյուրն այսօր ոչ միայն չի օգնել իր կարիքավոր համակուսեցուն, այլև ճանասիրաբար բամբասել է։ Կեղտոտ հայտարարություններ արել ու ստիպել է կամոթ ապրել նրան։
Մինչդեռ այստեղ գտնվողներդ եք պարտավոր անոթ ապրել։ Իսկապես աշխատել եմ, փողոցներն եմ մաքրել։ Ուրեմն եղել է դրա անհրաժեշտությունը, եւ դա մեր քննարկելիք հարց չէ։ Գիտեք, ես ընդամենը 2 օր եմ աշխատել։ Վերջ, թեման փակված է։ Հիմա ոչ մի բանի մասին մի մտածեք եւ անցեք գործի, լավ։ Եղավ, շնորհակալություն։ Անահիտ, սկզբում գորիս սենյակը հավաքեք, մանավանդ դարակները։ Ինչ ասես կա։ Այն ինչ որ տեղավորելու է, տեղավորեք։ Իսկ այն ինչ որ կասկածելի կթվա, թողեք, հետո միասին կորոշենք։ Երևի չի սիրում, որ իրերին ձերք են տալիս։ Դա իմ երեխաների հիվանդությունն է։ Չեն սիրում, որ ինչ որ մեկը ինքնագլուխ իրենց իրերին կպչի։ Բայց եթե իրենցով մնա, սենյակում խառնաշփոթություն կդրի։ Լավ։ Եղավ։ Տղա ջան, ես չի ուզում քեզ հետ վիճել։ Ես քեզ խոսացրի։ Չէ։ Դե ուրեմն ինձ մի նկատի։ Քանի որ ես էստանը պիտի աշխատեմ, չեմ ուզում որևէ մեկի հետ խնդիրներ ունենալ։ Դե էստանը մենակ ես եմ, չէ՞, խնդիրներ ստեղծում։ Գիտեք ինչ, ես հիշաչար մարդ չեմ ու չեմ ցանկանա, որ իմ նկատմամբ չարացած մնա։ Ճտղաճ տղայա, աստված ինձ նրանից հեռու պահի, հնարավորինս մի հանդիպացրու։ Տեսնենք էստեղ որն ինչա։ Նկարները սենց կպահեն, ափսոս չեն։
կուրսի նկարներն է։ Էլեն։ Էլենը սա։ Էլենը սկորի համակուրսեցին։ Աստված, ես ինչ պատիժա։ Ինչի հենց ես տունը, բա որ Էլենս իմանա, երեխես ոնց համաչելու։ Չէ, որ ես գորի տանն եմ աշխատում, Էլենս ոչ մի դեպքում պիտի չիմանա։ Կյանքս, անեմ պիր սպասմեմ, թե երբ պտի ամուստանենք։ Չես լսել են արտահայտությունը, որ շտապողը տղա չի ունենում։ Սյոպիկի համար կարևոր չի սեռը, կարևորը թե ումիս պիտի լինի, իսկ իմ երեխեքի մերը դու պիտի լինես, որտև քեզ շատ եմ սիրում։ Սյոպիկ, լավ, փոխի թեման, հա։ Եվ ինչպես միշտ էլի քեզ դուր չի գալի մեր թեմաները։ Գոր, հա, սրանց նայի, ցածր են խոսում, իբր որ մենք չլսենք։ Սյոպիկի մտքին իմ ամենակ հարսանիքն է։ Ճիշտ է, Երանի Սյուզին։ Ինչի՞։ Դե որովհետև իրանց հարաբերություններում առաջնորդը միշտ Սյոպիկն է, իսկ մերում ես։ Մի նեղվի կյանքս, ես քեզ շատ եմ սիրում։ Չեմ հավատում։ Համոզվեցիր։ Չէ։ Լակոտի տեղես դրե աղջի։ Սրանց ինչ եղավ։ Ստյոպ, արես քուրուդ լրիվ ինձ էշի տեղա դրե։ Լսի, չեմ ասկանում, հոս զորով չի էտ անտերամուսնությունը, չեմ ասկանում, ինչի ես էտքան շտապում։ Որովհետև այ անհասկացող, ուզում եմ կինս դառնաս։ Այ քեզ բան, ես չեմ ուզում։ Չէիր ուզում հետս չնշանվեր, այ փչացած։ Կորնես։ Չես գնում, որ չապն անցար, Ստյոպ։ Արա այդ չապը քուրը տանց է, լրիվ դրել է էշի տեղ, իսկ գիտի զապս ապրանք եմ, երկուզի կոգտագործի, երկուզի կգցի մի կոմի վրա։ Լսի, հա հենց էլ կա, իմացի, որ հենց օգտագործում եմ։ Լավ, լավ, երկուսը էլ հանգստացեք։ Արա չապը չանցնես, հենց հիմա դիակը կփռեմ ստե։ Երեխե։ Արա լսի, քեզ ինչ եմ ասում, մի հատ էլ բան ես խոսացել, դիակը ես եմ փռել ստե, գնստի տեղը հասել։ Արա ով դու կոմպետ։ Լսա, վաբշե։ Լսի, դու շատ փոքր ես, որ իմ հետ տենց խոսաս։ Մի հատ խոսքի էր նայց։ Դու մի հատ բապշը ձերը կտրի, Սյուզին վեկան ու գնա մեքենան նստեք։ Ինքը ոչ մի տեղ չի գա, մինչև ինձ բացատրություն չտա։ Բայց դու ով ես, որ ես քեզ բացատրություն տամ։ Ոնց ես ասում։ Ոնց ես ասում, եմ այդ փչացած։ Հանգստացեք, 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 հանգստացեք,